Ուրախ եմ, որ միացել եք Իմալիքին, նախ ցանկանում եմ շնորհակալություններս հայտնել մեկնաբանելու լայքերի, վերջերս ավելի շատ եք ակտիվացել, վերջերս ավելի շատ եք դիտում իմ տեսանյութերը, որի համար խորին-խորին շնորհակալություններս եմ հայտնում, եւ ասեմ, որ շուտով ուղիղ եթեր եմ կազմակերպելու հատուկ ձեր համար, իսկ այսօրվա մեր բաղադրատոմսը դա հալվան է, պատրաստելու ինք մեր մանկությունից եկած ամենահամեղ աղանդը, դա հալվան է, պատրաստելու ինք սովորական դասական բաղադրատոմսով, շաքարավազ, ալյուր, իսկ այս անգամ ես կարագի փոխարեն յուղ եմ օգտագործելու, սիրելիներս, օգտագործելու եմ ռեդի յուղ, հիշում եք, ես ձեզ ասեցի, որ Իտալիայում յուղ չկա, ես յուղ հնարավորություն չունեմ օգտագործելու, ինձ ուղարկել են, եւ որի համար շատ ուրախ եմ, մինչև տոները, մինչև նոր տարի, ես հնարավորություն կունենամ օգտագործելու այս հիասքանչ յուղը, ինչու եմ ասում հիասքանչ, որովհետև էկոլոգիապես մաքուր, չի պարունակում կենսական ճարտեր, այն ամբողջովին բուսական յուղ է, հիմա այս անգամ պատրաստելու ենք հալվան այս յուղով, գնում ենք գազօջախի մոտ եւ սկսենք պատրաստել, սկզբի համար թավայի մեջ ավելացնում ենք 4 ճաշի գծալ յուղ, այսպես 3, իսկ հիմա 4-ը, ավելացնում եմ հենց մի անգամից ալյուրը և սկսում խառնել, սկսում ենք բովել ալյուրը, այսպես հիմա շատ ցածր կրակի տակ, սիրելիներս, խորուրդ չեմ տալիս ուժեղ կրակի վրա բովել ալյուրը, որպեսի հավասարաչափ կարմրի ու շատ համեղ լինի, շատերը օրինակ ալյուրը կարմրացնում են, հետո են ավելացնում ճարպային մասը, լինի ձեր կարակ յուղ, բայց ես հենց այսպես էլ պատրաստում եմ միանգամից յուղը եւ ալյուրը, շատ համեղ է լինում, այ բացի ավանդական տեսակից կան տարբեր տեսակի, որ շաքարավազի փոխարեն ավելացնում են մուրաբաներ, ինչ-որ սիրոպներ, վանիլին են ավելացնում, տարբեր տեսակի բաղադրատոմսեր գոյություն ունեն, իմ երեխաները շատ են սիրում հենց դասական, որ իմանաք ինչ բույր է գալիս, ինչ ուզում եք ասեք, յուղով պատրաստված ամեն ինչն է շատ համեղ լինում, հիմա կարմրացնենք, քիչ-քիչ ցածր կրակի վրա կարմրացնում ենք եւ շարունակում անընդմեջ խառնել, տեսեք, արդեն կարմրում է, այս ժամանակ, որ սկսում է կարմրել, պետք է արագ խառնել, որպեսզի հավասարաչափ կարմրի, դա շատ կարևոր պայման է, այս փուլում ավելացնում ենք շաքարավազը, սիրելիներս, ես շաքարավազ մի քիչ-քիչ եմ ավելացնում, 3 ճաշի գցա, բայց ոչ լիքը վիճակում է, որովհետև հենց արդեն ամբողջությամբ կալորիա է, գոնե շաքարավազը մի քիչ քչացնում ենք, հիմա շարունակում ենք խառնել այնքան, մինչև շաքարավազն էլ հալվի ու մեր հալվան պատրաստ է, իսկ հալվայի կարմրությունը դա արդեն դուք ինչպիսին ցանկանում եք, շատ եք սիրում կարմիր, շատ պահեք, քիչ եք սիրում, քիչ պահեք, ես իմ համար այսքան էլ արդեն բավական է, մի քանի րոպե էլ կխառնեմ, որպեսզի կրակը ցածր վիճակում իհարկե շաքարավազը հալվի ու արդեն պատրաստ է, հիմա լցնելու ենք մեր ցանկացած ափսեների մեջ, ինչի մեջ որ մատուցելու ենք, ինչի մեջ որ ցանկանում ենք, ու ձևավորելու ենք կրկին մեր ցանկացած ձևով, հիմա քանի տաք վիճակում է, հնարավոր է աշխատել հալվայի վրա, գեղեցիկ հարթեցնում ենք զգուշությամբ, կողքերը գեղեցիկ հարթեցնում ենք ու սկսում ենք զարդարել, ու մեկ էլ մի խորուրդ տամ, արդեն ինքը մի քիչ եւ արդեն սառում է, բայց դեռ չի պնդացել, դանակով կարող եք ինչպիսի չափերով ուզում եք կտրատել, որպեսզի հետո սառը վիճակում հեշտ լինի կտրատել, չփշրվի, ձեր ուզած կտորները ստանա, այ հիմա ասեմ, որ ձեթով պատրաստելուց այն բավականին հեշտ է, որովհետեւ չի պնդում, բայց կարագով ու յուղով պատրաստելուց գեղեցիկ պնդանում է ու շատ համեղ տեսք է ունենում, սիրելիներս, մոռացա ասեմ, որ
Այս յուղը ռեդիյուղը արտադրվում է Եվրոպայում, այն Բելգիայում է արտադրվում, դրա համար ավելի շատ վստահելի է։ Վերջ, դեր փակուկ վիճակում, ինչպես ասեցի, կտրատում ենք, որպեսի գեղեցիկ լինի հետո, ավելի հեշտ լինի կտրատելը, ու զարդարում ենք ինչպես ցանկանում եք, նուր, ընկույս, յուրաքանչյուրը զարդարի այնպես ինչպես սիրում են։ Վերջ, դե ինչ, համեղությունը, գեղեցկությունը մեկ տեղում։ Սիրելիները, շնորհակալ եմ, որ դիտեցիք, մեկնաբանությունների, լայքերի, գեղեցիկ, գեղեցիկ, շատ գեղեցիկ խոսքերի համար, ես ավելի ու ավելի եմ ոգևորվում և օր-օրի ավելի շատ եմ ցանկանում ձեզ համեղ բաղադրատոմսեր ներկայացնել։ Մենք այսօր վերջացրեցինք, հույսով եմ դուք կպատրաստեք իմ բաղադրատոմսով հալվա, կօգտագործեք այս յուղից, այդ կտեսնեք ինչքան համեղ է լինելու, իսկ մենք կտեսնվենք հաջորդ տեսանյութին։